անվանակարգ, տարվա քիմիաթերապևտ, ուռուցքաբան։ Հաղթողը որոշվել է սոցիոլոգիական հարցումների և փորձագիտական գնահատման արդյունքներով։ Երևանի բժշկական կենտրոնում շուրջ 1 տարի առաջ ստեղծվեց քիմիաթերապիայի բաժանմունք, որի ղեկավարն է Հայկուհի Գյոկչյան Կժդրյանը։ Մեկ տարվա ընթացքում այստեղ բուժում է ստացել ավելի քան 1500 մարդ։ Ախտորոշումն իրականացվում է էնդոսկոպիկ, ճառագայթային, իմունահիստաքիմիական, գենետիկ և բիոպտիկ հետազոտությունների տվյալների հիման վրա։ Հայկուհի Գյոկչյանի ջանքերով այստեղ ներդրվել է տարածաշրջանում եզակի սարքավորում, որը հնարավորություն է ընձեռում կանխել քիմիաթերապիայի հետևանքով առաջացած մազաթափությունը։ Հայկուհի Գյոկչյան